Մինչև կհրապարակվի Լռությանօր Երևանի ավականո ընտրություններին մասնակցող 6 կուսակցությունների եւ կուսակցությունների 1 դաշինքի համար Երևանի հակակոռուպցիոն կենտրոնը քննարկում էր կազմակերպել պարզելու յուրաքանչյուրի նախընտրական ծրագրերում ներառված հակակոռուպցիոն ռազմավարությունը արդյունավետ կառավարման մեխանիզմներ ներդնելու տեսլականը։ Հրավիրված բոլոր 7 քաղաքական ուժերից բացակայ էին Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւ Հայ Հեղափոխական Դաշնակցությունը։ Երևանի հակակոռուպցիոն կենտրոնի ղեկավար Մարատ Ատովմյանը, որպես քաղաքի հաջողված կառավարման օրինակ, նշեց նախկին սոցիալիստական քաղաք Պրահայի օրինակը։ Նախ եւ առաջ այնտեղ քաղաքապետանի ավականու նիստերը ուղիղ ռեժիմով հերարցակվում են իրենց պաշտոնական վեբկայքով եւ ցանկացած անձ կարող է ինտերնետով հետեւել ավականու նիստերին։ Եվ այս տեսակ այդ առումով եւ հաշվետվողական ականությունն է ապահովվում եւ թափանցիկությունն է ապահովվում եւ բացի դրանից օրակարգը մեկ շաբաթ առաջ դրվում է կայքի վրա եւ ցանկացած քաղաքացի կարող է էլեկտրոնային փոստով ուղարկել իր առաջարկությունները օրակարգի հետ կապված եւ հնարավոր է որ քաղաքացու առաջարկած հարցը ներառվի այդ օրակարգում։ Բարգավաճ Հայաստան կուսակցության մամուլի խոսնակ Տիգրան Ուլիխանյանի կարծիքով կոռուպցիան նվազեցնելու համար պետք է քիչ գողանալ։ Ես չեմ պատկերացնում ինչ որ մի մեխանիզմ, որը որ կարող է սահմանել հսկողություն այն պարագայում, երբ հսկողը կոռուպցիոն ռիսկ արտադրողը, դրանից օգտվողը հսկողը մի թիմից են։ Տիգրան Ուլիխանյանի խոսքով պետք է կառավարման համակարգում ալենտրանքային ուժերով մրցակցություն ստեղծել։ Բարև Երևան կուսակցությունների դաշնինքի ավականու ցուցակի անկուսակցական անդամ Ռուշտուն Մարտիրոսյանի փոխանցումը պետք է բացառել քաղաքապետանի ենթակայության տակ գտնվող կառույցների կուսակցականացումը։ Այսօր մենք ունենք Երևանի մասին օրենք, որը կառավարման այս համակարգի համար կարծում եմ ամենահաջողված օրենքներից մեկն է, որը հնարավորություն է տալիս ցանկացած անդամի, ավականո անդամի եւ խմբակցության շատ լուրջ վերահսկողական ֆունկցիաներ իրականացնել քաղաքապետարանում եւ եթե լիարժեք դա իրականացվի, ես կարծում եմ կարելի է եւ ազնիվ իրականացվի, դա կարելի է մինիմումի հասցնել քաղաքում կոռուպցիոն ռիսկերը։ Բարև Երևան կուսակցությունների դաշինքը նախատեսում է նաեւ ավականո բոլոր նիստերը ուղիղ հեռարձակել, քաղաքային կարևորագույն հարցերի վերաբերյալ տեղական հանրաքվեներ անցկացնել, քաղաքացիներին մասնակից դարձնել քաղաքային բյուջեի ծախսերի ձևավորմանը։ Հայ ազգային կոնգրես կուսակցությունից ավականո ցուցակի անդամ Արթուր Մինասյանի խոսքով նախատեսում են ստեղծել մեխանիզմեր քաղաքապետանի բյուջեի մուտքերն ու ելքերը օնլայն դիտարկելու, հարկերն ու սպասարկման վճարները բանկային համակարգի միջոցով կատարելու, Երևանի գլխավոր հատակագծի եւ քաղաքային իշխանության առանցքային փաստաթղթերը Երևանի քաղաքապետանի պաշտոնական կայքում հրապարակելու ուղղությամբ։ Մենք կարծում ենք, չենք կիսում այն տեսակետը, որ ազնվությունը կարող է չափանիշ լինել, որովհետեւ գիտեք, ինչպես հայտնի է, մարդիկ լկտի անալու հատկություն ունեն, ու եթե ամենաազնիվ մարդը անգամ, ու եթե նրան չվերահսկես, հնարավոր է, որ ժամանակ անց նա այդ կոռուպցիոն մեխանիզմների մեջ ևս թաթախվի։ Հետևաբար անհրաժեշտ է որոշակի մեխանիզմներ ներդնել, որոնք անկախ կլինեն մարդու հատկանիշներից, հա, ազնվություն, անկեղծություն եւ այլն, որոնք փոփոխական մեծություններ են եւ շատ հարաբերական։ Օրինաց երկիր կուսակցությունից ավականո ցուցակի անդամ Հովանես Հովանեսյանի դիտարկմամբ Երևանցու դժգոհությունը օրենքի գերակայության եւ արդարության բացակայությունից է։ Մենք մեր ծրագրում ներկայացրել ենք եւ կյանքի ենք կոչելու բնակչությանը մատուցող ծառայությունների ոլորտի ազատականացումը։ Այստեղ խոսվեց այդ մասին, այսինքն համատիրությունը չպետք է ունենա բնակչությանը ոչինչ չանելու դիմաց գումար հավաքագրելու այդ իրավունքը։ Առաքելություն կուսակցության անդամ Դավիթ Մուրադյանն էլ նշեց, որ իրենց կարծիքով պետք է վերացնել համատիրությունները։ Հակակոռուպցիոն ռազմավարության վերաբերյալ կուսակցությունը առաջարկում է պարզապես կիրարկել մեր օրենքները։ Բոլոր կուսակցությունների ներկայացուցիչները համաձայն են մեկ հարցի շուրջ. Երևանի կառավարման համար պետք է ստեղծել հակակշիռներ։